Հոգեբան Ռուբեն Աղոզումցյանի հավաստմամբ բանակը կամ ռազմական նշանակության այլ կառույցները չպետք է իդեալականացնել եւ բացառել նման հաստատություններում դաժանության կամ բռնությունների դրսևորումները։ Հոգեբանը անմիջական պատճառը հետևանքային կապ է տեսնում հասարակություն եւ բանակ հասկացությունների միջև, շեշտելով, որ ի վերջո այն, ինչ որ տեղի է ունենում հասարակության մեջ, իր արտացոլումն է գտնում նաեւ բանակում։ Նախարարը մի քանի անգամ նշել է, որ լուրջ պրոբլեմ է, որ այսպես ասած գողական բանտային օրենքները մտել են բանակ։ Բանը նրանում է, որ ով է գալիս բանակ, մի հատ եկեք դրա մասին խոսենք, ով է գալիս բանակ։ Գալիս են մարդը, որը մեր կողքն է ապրում, որին մենք ասում ենք խուլիգան, բարդ վարքով եւ այլն, ինքը գալիս է բանակ։